Բարձրագույն դատական խորհուրդն այսօր որոշում է կայացրել Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցնել։ Օրերս Բարձրագույն դատական խորհրդի լիազորությունները կասեցված նախագահ Ռուբեն Վարդազարյանը լրագրողների հետ հանդիպմանը բացառիկ ձայնագրություններ հրապարակել իր Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պարտականությունները կատարող Գագիկ Ջահանգիրյանի ու Բարձրագույն դատական խորհրդի անդամ Ստեփան Միքայելյանի 2021 թվականի փետրվարի 20-ին տեղի ունեցած զրույցից։